Բարձրացեք, հարգելի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնն աշխատում է ուղիղ եթերում։ Հարգելի հայրենակիցներ, կառավարությունը երեկվա նիստի շրջանակում տվեց իր համաձայնությունը եւս մեկ նախագծի, որը վերաբերում է սոցիալական աջակցությանը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին։ Նրանք աջակցություն կստանան եւս 2 ամիս՝ նոյեմբեր եւ դեկտեմբեր ամիսներին, այս դեպքում արդեն ամսական 50,000 դրամ նրանց առաջնային սպառողական կարիքները հոգալու համար։ Այսօրվա ուղիղ միացման շրջանակում նախ կներկայացնենք նոր նախագծի, այսինքն 50,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրի վերաբերյալ մանրամասները, այնուհետեւ կխոսենք նաեւ 40+10,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրի վերաբերյալ այսօրերին ամենից հաճախ հնչող հարցերի մասին, կխոսենք նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հաշվառման, քաղաքացիության ձեռքբերման եւ այլ գործընթացների մասին։ Սկսենք 50,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրից, որի մանրամասները կներկայացնի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Աննա Ժամակոչյանը, համեցեք։ Միջոցառման շահառու չեն հանդիսանա հետևյալ բացառությունների դեպքում, եթե հյուրանոց տվյալ ընտանիքի անդամները բնակվում են հյուրանոցներում կամ հյուրատներում, կամ չեն գտնվում Հայաստանի Հանրապետությունում, կամ սույն թվականի սեպտեմբերի 19-ից առաջ ունեցել են Հայաստանի Հանրապետության հաշվառում, եւ կամ հոկտեմբերի 2-ի դրությամբ իրենց բանկային հաշիվներում ունեն 2 միլիոն դրամական շեմը գերազանցող դրամական միջոցներ։ Այս 2 միլիոն դրամական շեմի սահմանափակումը տարածվում է միայն տվյալ անձի վրա, չի տարածվում ընտանիքի անդամների, այդ թվում երեխաների վրա։ 2 միլիոն դրամական շեմի սահմանափակումը չի տարածվում նաեւ զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամից հատուցում ստացող անձանց վրա։ Ծրագրի համար դիմելու համար կսկսենք դիմումները վերցնել արդեն մյուս շաբաթվանից, եւ դիմումը լրացնելիս կտա ցանկացած չափահաս անձ, դիմումը լրացնելիս կտա բանկային հաշիվների հանրագումարային մնացորդը ստուգելու համաձայնություն, որի արդյունքում մենք կկարողանանք այդ սահմանված շեմը գերազանցելու մասին ինֆորմացիան ստանալ, ինչպես նաեւ պետք է նշեմ, որ դրամական աջակցությունը ստանալու համար անհրաժեշտ կլինի ներկայացնել երեխաների դեպքում նաեւ երեխաների մասով տվյալներ, եւ վճարումները իրականացվելու են միայն անկանխիկ եղանակով բանկային քարտերի միջոցով։ Բոլոր այն դեպքերում, երբ որ մեր հարգելի հայրենակիցները չեն ունենա բանկային քարտեր եւ ուրեմն կունենան որոշակի խոցելություն եւ սահմանափակումներ բանկ այցելելու, այս հանգամանքի պարագայում կունենանք որոշակի ծառայություններ, երբ բանկային քարտերը կհասցվեն տեղակայման վայրեր։ Կվերաբերվի այս ծառայությունը հետեւյալ սոցիալական խմբերին՝ 75 տարին լրացած անձանց, առաջին եւ երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցողներին։ Թերևս այսքանը։ Ժամակոչյան, դուք իհարկե խոսեցիք 2 միլիոն դրամ սահմանափակման բացառությունների մասին, բայց կխնդրեմ եւս մեկ անգամ ընդգծեք զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամից հատուցում ստացող անձանց մասին։ 2 միլիոն դրամական շեմի սահմանափակումը չի տարածվի ձեր նշած խմբի համար, այսինքն բոլոր նրանք, ովքեր ունեն որոշակի միջոցներ, որը 2 միլիոն դրամական շեմը գերազանցում է, եւ նաեւ հանդիսանում են զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամի շահառու, նրանց համար այս շեմի առկայությունը ընդհանրապես չի ստուգվի։ Շնորհակալություն Տիկին Ժամակոչյան, հարգելի հայրենակիցներ, ինչպես նշեցի, կխոսենք այսօր նաև 40+10,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրի վերաբերյալ այսօրերին ամենից հաճախ հնչող հարցերի մասին, խոսքը նոյեմբեր ամսվա վճարումների մասին է։ Ունենք հայրենակիցներ, ովքեր հարցնում են, եթե 100,000 եւ 40+10,000 դրամ սոցիալական աջակցությունները չենք ստացել, այս դեպքում կարող ենք դիմում լրացնել նոյեմբեր ամսվա համար։ Հարգելի հայրենակիցներ, այո, բնականաբար դիմումներ ներկայացնել կարող եք, դիմումները կհաստատվեն այն դեպքում, եթե դուք 100,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրի շահառու հանդիսանում եք եւ աջակցությունը ստացել եք։ Այսինքն, եթե առայժմ չեք ստացել 100,000 դրամ սոցիալական աջակցությունը, կխնդրենք դիմել միասնական սոցիալական ծառայությանը 114 հեռախոսահամարով, ստանալ պարզաբանում եւ դրանից հետո արդեն կկարողանաք դիմել նաև նոյեմբեր ամսվա աջակցությունը ստանալու համար։ Ունենք եւս այլ հարց, 2 եւ ավելի ընտանիքներ ապրում են նույն հասցեում, իրար հետ ազգակցական կապ չունեն, ինչպես լրացնել դիմումը մեկ հայտով թե առանձին։ Հարգելի հայրենակիցներ, նման դեպքերում խրախուսվում է, որ չափահաս անձինք ներկայացնեն դիմումները առանձին եւ անպայման չմոռանան ներկայացնել նաեւ նույն դիմումում իրենց անչափահաս երեխաների համար հայտը։ Եթե երեխաներից 2-ին համակարգը նույնականացնում է, 1-ին ոչինչ պետք է անել։ Հարգելի հայրենակիցներ, նման խնդիրները շատ չեն հանդիպում, բայց քանի որ հնչում են հարցերը, այնուամենայնիվ
նաև կպատասխանենք, եթե ունենում եք նման խնդիրներ, սա կարող է լինել ձեր ինտերնետի հասանելիության հետ կապված որևէ խաթարում, ուստի կխնդրենք եւս մեկ անգամ փորձել, կամ եթե շարունակվում է խնդիրը, ապա խնդրում ենք կրկին տեղեկացնել 114-ին, փոխանցել նրան ձեր հանրային ծառայության համարանիշը, 114 թերգիծը կապ կհաստատի նոր տեխնոլոգիաների կենտրոնի հետ, տվյալները կստուգվեն եւ ձեր գործի մանրամասների մասին ձեզ կտեղեկացնեն։ Ունենք հայրենակիցներ, ովքեր հետաքրքրվում են փոստային դասիչը ինչպես լրացնել, հարգելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ ուզում ենք տեղեկացնել, որ հայտը լրացնել անհրաժեշտ է socservice.am կայքի առցանց դիմումներ պատուհանում, այստեղ անհրաժեշտ է պարզապես լրացնել ձեր անունը, ազգանունը, անձը հաստատող փաստաթղթից որևէ տվյալ, օրինակ ՀՀ, նույնականացման քարտ կամ անձնագրի տվյալներ եւ մնացած ամբողջ տվյալները ինքնաշխատ եղանակով կգեներացվեն, այսինքն այս դեպքում փոստային դասիչը կամ որևէ այլ տվյալ պարտադիր լրացման չէ, այսինքն կարող եք այս հատվածը բաց թողնել։ Ունենք հարց, արդյոք ծրագիրը վերաբերում է նաև 2020 թվականից հետո տեղահանվածներին։ Հարգելի հայրենակիցներ, տեղեկացնում ենք, որ 2020 թվականի պատերազմական գործողություններից հետո Հայաստանի Հանրապետություն տեղափոխված եւ նաեւ Լեռնային Ղարաբաղում ապրող մեր քաղաքացիների համար, մեր հայրենակիցների համար իրականացվել են աջակցության ծրագրեր, թվով 2 տասնյակից ավելի այդ ծրագրերը իրականացվել են եւ ամփոփվել են։ Այս պահին ընթացող ծրագրերը վերաբերում են 2023 թվականից հետո բռնի տեղահանված մեր հայրենակիցներին։ Եթե ընտանիքի մի մասը մի տեղ է վարձակալությամբ ապրում, մյուս մասը մեկ այլ տեղ, ինչպես պետք է լրացնել դիմումը։ Հարգելի հայրենակիցներ, այս դեպքում անհրաժեշտ է դիմումը լրացնել առանձին, քանի որ դիմումը լրացնելիս պարտադիր պայման է, որ դուք լրացնեք նաև ձեր փաստացի բնակության վայրը։ Այսինքն մի առաջնորդվեք այն սկզբունքով, որ ամբողջ ընտանիքը պետք է լրացնի մեկ դիմում, այլ պետք է լրացնել առաջնորդվելով փաստացի բնակության վայրով, անպայման չմոռանալով երեխայի տվյալները եւս ներառել դրանում։ Եթե սխալ է լրացվել տվյալները մեկ այլ հարց, կարող ենք այն փոփոխել։ Տեղեկացնում ենք, որ դիմումը լրացնելիս հետո այն անմիջապես փոխանցվում է մշակման փուլ, այսինքն ստուգվում են, ուսումնասիրվում են ձեր տվյալները։ Նշված դեպքում, եթե դուք որևէ տվյալ ամբողջական չեք լրացրել կամ սխալ եք լրացրել, ապա դիմումը կմերժվի եւ դուք կկարողանաք ներկայացնել նոր դիմում։ Ունենք եւս մեկ հարց, եթե լրացնում ենք հեծի բաժանորդային համարը, արդյոք գումարը պետք է ուղղվի պարտադիր էլեկտրաէներգիայի վճարմանը։ Հարգելի հայրենակիցներ, բնականաբար ոչ, դուք կարող եք գումարը տնօրինել ձեր կոմունալ ծառայությունների վճարման համար։ Եվ վերջին հարցը, եթե մի քանի ընտանիք բնակվում է նույն հասցեում, արդյոք պետք է բոլորը լրացնեն հեծի նույն բաժանորդային կոդը։ Հարգելի հայրենակիցներ, տեղեկացնում ենք, որ այո, այսինքն պարտադիր պայման է լրացնել ձեր փաստացի բնակության վայրը եւ հեծի այն կոդը, որը որ ձեզ սպասարկում է։ Այսքանը այս թեմայի շուրջ։ Անցնենք մեկ այլ թեմայի, ինչպես հաշվառվել ժամանակավոր կամ ինչպես ձեռք բերել քաղաքացիություն հաշվառման, գրանցման, քաղաքացիություն ձեռք բերելու վերաբերյալ մանրամասները կներկայացնի Ներքին գործերի նախարարության միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության պետ Արմեն Ղազարյանը, համեցեք պարոն Ղազարյան։ Շնորհակալություն Տիկին Մանջան։ Ես ցանկանայի մեր հայրենակիցներին տեղեկացնել, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց քաղաքացիության ձերբերման դիմումների ընդունման գործընթացը արդեն իսկ մեկնարկել է։ Մեր այն հայրենակիցները, ովքեր բռնագաղթել են Լեռնային Ղարաբաղից և ցանկանում են դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար Երևան քաղաքում, կարող են մոտենալ Զաքյան փողոցում գտնվող գրասենյակ միգրացիայի և քաղաքացիության ծառայության և ներկայացնել իրենց դիմումները։ Բացի այդ, մարզերում բոլոր անձնագրային ծառայություններում նրանք կարող են ներկայացնել այդ դիմումները։ Հնարավորինս ընթացակարգերը պարզեցվել են և մարդիկ կարող են ներկայացնել իրենց դիմումները և առակարգով ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն դիմելու դեպքում։ Միաժամանակ հոկտեմբերի 26-ի կառավարության որոշմամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց վրա տարածվել է ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ և նրանք ճանաչվել են փախստական։ Փախստականի վկայական ստանալու համար ևս անհրաժեշտ է մոտենալ անձնագրային ծառայություններ, դիմում ներկայացնել, փոխել հաշվառման հասցեն և ուրեմն ստանալ համապատասխան ժամանակավոր պաշտպանության տակ վերցված անձի փախստականի վկայականը։ Բազմաթիվ են հարցերն ու մտահոգություններն առ այն, թե եթե առկա չէ սեփականատիրոջ համաձայնություն, ապա ինչպես անձը կարող է հաշվառվել տվյալ հասցեում, անձը կարող է մոտենալ անձնագրային ծառայություն, ներկայացնել փաստացի հաշվառման համար դիմում,
իրականացվի համապատասխան ստուգում ոստիկանության կողմից, ոստիկանությունը կտրամադրի անձնագրային ծառայությանը համապատասխան տեղեկանք, որի հիման վրա անձը փաստացի հիմքով կհաշվարվի տվյալ բնակության հասցեում։ Ես ցանկանայի նաև փարատել այն մտահոգությունները սեփականատերերի գույքերի սեփականատերերի, թե ուրեմն հաշվառումը առաջացնում է որևէ գույքային պարտավորություն։ Նման բան մեր օրենսդրության առկա չէ եւ հաշվառումը որևէ գույքային պարտավորություն չի առաջացնում։ Նշեմ նաեւ բռնագաղթի մասով հաշվառման վերաբերյալ հարցը, սա տարբերակ ենք ըստ հասցեի հաշվառումից։ Ուրեմն մենք արդեն դադարեցրել ենք հոկտեմբերի 25-ից դադարեցրել ենք զանգվածային այն հաշվառումները բոլոր հումանիտար կենտրոններում, ներկայումս գտնվում ենք անհատական գործերի ուսումնասիրության եւ ֆիլտրման փուլում, եւ ուրեմն առաջիկա շաբաթների ընթացքում այս գործընթացը եւս տրամաբանական ավարտին կհասնի եւ մենք ունենանք ամբողջական տվյալները Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց վերաբերյալ։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, հարգելի հայրենակիցներ, իսկ մենք այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, կհանդիպենք